Սպիտակագլուխ երկու սպանված անգղերի եւ երեք տղամարդու լուսանկարները սոցիալական կայքերում իսկական ցնցում առաջացրեցին չորեքշաբթի երեկոյան։ Ոստիկանության տարածած հաղորդագրության համաձայն լուսանկարների մեքենայի համարանիշը խոտանվել եւ ոստիկանությանն է հանձնվել 2013 թվականի ամռանը։ Սա նշանակում է, որ լուսանկարն արվել է 2013 թվականից շուտ։ Լուսանկարում պատկերված տղամարդը Արմավիրի մարզի Շենավանի յուղապետ Արթուր Մկրտչյանն է։ Նա լրատվամիջոցներին ասել է, որ ինքը ոչ թե որսացել է, այլ պարզապես նկարվել է արդեն սպանված թռչունների հետ։ Մենք ուղղակի հասնելուց ենք, այնտեղ անցորդներ կային, կանգնած էին, նկարվում էին, մենք էլ հետաքրքրության համար կանգնեցինք, նայեցինք, նկարվեցինք ու Արթուր Մկրտչյանի պնդմամբ լուսանկարն արվել է 10 տարի առաջ Բագարան Երվանդաշատ ճանապարհին։ Շենավանի գյուղապետը խոստովանում է, որ այդ ճանապարհով անցել է որսի նպատակով եւ իրեն համարում է խղճով որսորդ։ Նկարում պատկերված երկրորդ տղամարդը Արթուր Մկրտչյանի ընկերն է, երրորդը անծանոթ անցորդ է եղել։ Արթուր Մկրտչյանը հայտնել է, որ ինքը 10 տարուց ավելի որսորդ միության անդամ է։ Դատելով սոցիալական ցանցերի նրա լուսանկարներից, Մկրտչյանը որսի սիրահար է։ Ոստիկանության տարածած հաղորդագրության համաձայն լուսանկարների հրապարակման առիթով ոստիկանության Արմավիրի բաժնում նախապատրաստվում են նյութեր։ Զորափարյան, ժամը լրատվական։